Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Առաջին մանրամասները Մենչի հումորային սերիալից Լուիզա Ներսիսյանի և Գոր Հակոբյանի սիրային պատմությունը և դերասանական ամբողջական կազմը։ Մեկ տարվա դադարից հետո Արմեն Պետրոսյանը Մենչը ուսում է նոր նախագիծ, որը կոչվում է Սիրո Հասա։ Պրոդյուսերը 4-5 օրով է Հայաստանում, կկարգավորի տեխնիկական խնդիրները և կվերադառնա ԱՄՆ, որտեղից էլ կշարունակի աշխատանքները։ Նոր նախագծի առաջին մանրամասները Մենչը վստահել է ԹՏՄ-ին ու հայտնել, որ նախագծում խաղում են Գոր Հակոբյանը, Լուիզա Ներսիսյանը, Գրիգոր Դանելյանը, Աղաս Մանուկյանը, Եվա Բաղդասարյանը, Գարիկ Սեփխանյանը, Անիտա Ավետիսյանը, Մխիթար Ավետիսյանը, Էմա Սապունջանյանը, Վահան Թովմասյանը, Էրմինա Զախարովան, Ելենա Բորիսենկոն, Իլոնա Մկրչյանը և այլ։ Այս անգամ Մենչը ներկայացնում է ոչ թե սիտքոմ, այլ 24 մասանոց հումորային սերիալ, որը ունի սիտքոմի տարրեր, սակայն տաղավարում չի նկարահանվելու, ինչը բնորոշ է սիտքոմի ժանրին։ Հիմքում սիրային պատմությունն է այն մասին, թե ինչպես է միկին սիրահարվում իրենից 15-20 տարի փոքր տղայի, կնոջը մարմնավորում է Լուիզա Ներսիսյանը, տղայինը Գոր Հակոբյանը, պատմեց նա։ Մեջի խոսքով նախագիծը նախատեսված է 1 եթերաշրջանի համար և ունի ավարտուն վերջաբան։ Երկրորդ եթերաշրջանը առայժմ չեն նախատեսում։ Եթե որոշենք շարունակել, նախ պետք է սցենարային շարունակության գիծ, որովհետև ոչ բոլոր սցենարներն են կարողանում համարժեք շարունակել։ Եթե պիտի անես ավելի վատ, իմաստ ունի շարունակել, այս դեպքում պատմությունը ավարտվում է, թե ինչ կորոշենք հետո ինքս էլ չգիտեմ, ասաց նա։ ԹՏՄ-ին հայտնի է դարձել, որ Մենչը մտադիր էր այս նախագիծը սկսել, սակայն ծրագրերը փոխել է վերջին պահին։ Պրոդյուսերը հաստատեց մեր տեղեկությունը և ասաց, որ այն նախագիծը, որը հիմա հետաձգել ենք, սկսեն ամբրանը, քանի որ նկարահանումները հիմնականում դրսում են լինելու։ Իմ կարծիքով հայկական իրականության մեջ դա լինելու է նոր որակ սիտքոմ, ասաց նա։ Մեջի թիմում կան հստականումներ՝ Գրիգոր Դանելյան, Գոր Հակոբյան, Աղաս Մանուկյան, Գարիկ Սեփխանյան, որոնք միշտ ներկա են պրոդյուսերի նախագծերում։ Նրանից հետաքրքրվեցին, արդյոք սցենարը գրելիս հարմարեցնում են, որպեսզի իր թիմի բոլոր անդամներին համապատասխան դերեր հասնեն։ Նրանք մարդիկ են, որոնց հետ ի սկզբանե ես եմ սկսել ինչ-որ բան անել։ Շատ կարևոր փաստ է, որ իրենց հետ աշխատելը կոմֆորտ և հաճելի է։ Կես բառից հասկանում են ինձ, գիտեն լավ ու վատ բզիկներս։ Միաժամանակ ուզում եմ շեշտել, որ սցենարը չեն հարմարեցնում իրենց, այնպես չէ, որ եթե ինչ-որ մեկը չի տեղավորվում սցենարի դրամաբանության մեջ, պիտի խսկենք։ Այդ մոտեցումն էլ չկա։ Ամբրանը սպասվող նախագծի դեպքում կան հերոսներ, նրա շուրջ կառուցվում է սցենարը, այս դեպքում այդպես չէ, այս սցենարը պատրաստ է դեռ 2 տարի առաջ, ադապտացրել ենք այսօրվա ժամանակին առանձնահատկություններին, ասաց նա։